չքննարկել։ 31 հոգի գիտական խորհրդի 88 անդամներից, այսինքն օրակարգային հարցը քննարկում կազմակերպելն է։ Մենք հիմա քննարկում ենք, արդյոք մենք այդպիսի օրակարգ ունենք, թե չունենք։ Հիմա կարծում եմ, քանի հոգի հայտարարվեց, մոտ 80 հոգի եկել է այստեղ ասելու, որ մենք քննարկելու ոչինչ չունենք։ Եթե օրակարգը դրվել է, այսինքն 31 հոգի գիտական խորհրդի անդամներից կարծում են, որ բուհում առկա է օրակարգային հարց, մնացած բոլորը ծանուցվել են դրա մասին, որ այդ օրակարգային հարցը եկել են այստեղ ասելու, որ ոչ, մենք չունենք այդպիսի բան քննարկելու, դա ըստիս կարող ենք իհարկե վերջում դրվելու է քվեարկության, բայց եթե բուհի հիմնական քննարկվող բարձրագույն կառավարող մարմինը քննարկման վերաբերյալ օրակարգը չհաստատի, ի՞նչ է նշանակում, այսինքն մենք քննարկելու ոչինչ չունենք այստեղ։ Ինչու, եթե ասում ենք օրակարգը դնում ենք քվեարկության, դուք ասացիք, խնդրում եմ նստեք, եթե վերջացնեք նստեք, եթե չշարունակեք, չեմ վերջացրել։ Հարցը այստեղ շատ պարզ է դրված, ոչ մի, ինչպես Դավիթը նշեց, սուր հարցադրում, անվստահություն հայտնել, կա ուղղակի ստեղծված իրավիճակ, որը համասարանի գիտական խորհրդի 1/3 համամասնությունը կարծում է խնդրահարույց և տեսնում է անհրաժեշտություն քննարկում կազմակերպելու, և կա խորհրդի մեծ ամասնություն, որը արդեն իսկ ներկա է այստեղ, որպեսզի հասկանա, թե ինչումն է խնդիրը։ Եթե մենք այսօր հիմա օրակարգ չենք հաստատում, նշանակում է, որ այդ մարդիկ մնացած, ովքեր դեր եկել են, ասելու, որ դուք կեղծ օրակարգ եք առաջադրել։ Օրինակ, ես ասում եմ, որ դա անթույլատրելի երևույթ է։ Մենք ունենք կոնկրետ խնդիր, որը կարծում ենք, որ պետք է հետագա օրակարգի հաստատումից հետո քննարկել, այսինքն ինչու է այդպես լինում։ Մենք արդյոք դա իրավաչափ ենք համարվում, որ գիտական խորհրդի կարծիքը շրջանցելով կատարվում են համասանում էական փոփոխություններ։ Դուք ասացիք այն, ինչ ասում եմ ես, խորհրդի օրակարգը հաստատելուց հետո դուք քննարկեինք, ովքեր համաձայն հաստատելու, դուք անդադար արդեն խանգարում եք։ Ես չեմ խանգարում, ես ուղղակի օրակարգի հաստատման վերաբերյալ, հաստատել չհաստատելու հարցի վերաբերյալ ավելի դիպուկ ելույթ, քան իմ ասածներ չեմ կարող ունենա։ Այսինքն, օրակարգը հաստատել, թե չհաստատել, այս է հարցը, որը միշտ եղել է գիտական խորհրդում։ Ունեմ քննարկության, ովքեր են համաձայն հաստատել խորհրդի օրակարգը, հաշվեք խնդրեմ։ Այսինքն ավելի քիչ քան ստորագրել են, ովքեր են դեմ, հաշվեք խնդրեմ, երևի հաշվելու կարիք թարգած չկա է, որովհետև չի հաստատում, օրակարգը սպառված է, եթե ուրեք հարցեր ես պատրաստ եմ պատասխանել, համեցեք, մի րոպե, պարպալան դումանյան, չէ, կասեք ինձ, կասեք, խորհրդի օրակարգը սպառված է, սա խորհրդի նիշ չի արդեն։ Արա։ Շոկի մեջ է, չի կարդ։ Չէ, ինչ-որ իրոք շոկին է, չէ, շոկը հայերենը, թե հայերեն չի, ամեն դեպքում հասկացեք, շատ տարօրինակ է, ես եկել եմ իրոք հարգելով մեր հարգելի գիտխորհրդի անդամների կոչը, ուրեմն հարց կա, եկեք լսենք, այս մոտեցումը հարգելի գործընկերներ ներողություն են խնդրում, բայց ինձ համար բացարձակ հասկանալի է, ինչի՞ն եք դեմ։ Եթե դեմ եք, մի րոպե, ինչի եք եկել։
չգայի քվորը չմի էր, եկել եք ասել դեմ է, ինչի, խորդին իրտավորը, ես էլ եկել եմ ասել կողմը, քննարկման մեր կողմը, մոտեցում չի սա, ջերը,